Նախ զվարթնոց օդանավակայանում, ապա Գյումրու մուտքի մոտ մեծ տոնախմբությամբ ու ուրախությամբ են ընդունում օլիմպիական 33-րդ խաղերին մասնակից գյումրեցիներին։ Եկան չեմպիոնները ու էլ զարմանալու չէ, որ մեդալների 50%-ը Հայաստան կբերեն հենց գյումրեցիները, ասում են քաղաքի բնակիչները, հետո կրկախառնվում, շնորհավորում, լուսանկարվում ու շտապում կենտրոնական հրապարակ։ Այնտեղ իսկական տոնախմբությամբ Արթուր Ալեքսանյանին, Վարազդատ Լալայանին, Կարիկ Կարապետյանին, Դավիթ Չալոյանին, Երվանդ Մկրտչյանին ընդունեցին կեսգիշերն անց հրապարակը լեփլեցում պահած քաղաքացիները։ Մեզարենք վեր երիտասարդների մոտ մեծ ուռն ցանկություն է նաև առաջանում նման սպորտաձևով սկսեն զբաղվել և մենք հլը շատ ու շատ հաղթանակներ պետք է տոնենք և ուրախանանք, պարզենանք։ Հայաստանն օլիմպիական խաղերում ունեցավ 4 մեդալ, 2 արծաթե մեդալները գյումրեցի Վարազդատի ու Արթուրի շնորհիվ։ Արթուր Ալեքսանյանը սակայն նշում է կշարունակի պայքարել անարդարության դեմ, այս արծաթը իրենը չէ։ Շնորհակալ եմ մեր ժողովրդից այսպիսի ճերմընտրության համար։ Օգարել են, պատասխան են ստացել, որ մի հատ տեսանյութը ուղարկեն, հիմա տեսանյութն են ուղարկելու ու սպասենք պատասխանների։ Արծաթե մեդալը չէ, եթե ես իմ մեջ գիտենամ, որ ես արձատն է, ես պարտվել եմ, արտարձևով պարտվել եմ, ես կընդունեմ այդ մեդալը, բայց ես գիտեմ, որ ես չեմ պարտվել, որովհետև ես տեսել եմ։ Համապատասխան տեսանյութերն ու նկարները ուղարկելուց հետո կսպասեն արդյունքներին կախված պատասխանից պարզ կլինի հետագա անելիքները, նշում է Գևորգ Ալեքսանյանը։ Եթե միջազգային օլիմպիական կոմիտեն մեզ չբավարարեց, միջանց որոշումը մեզ չբավարարեց, մենք հետագա քայլը անպայման սպորտային արբիտրաժ ենք դիմելու։ Օլիմպիական մեդալները առաջի, երկրորդ, երրորդ բոլորը շատ թանկ մեդալներ են, մենք երկրորդ տեղի մեդալը չենք, այսինքն իր արժեքը մենք հասկանում ենք, բայց երբ որ դու առաջինն ես, քեզ մեխանիկական ձևով են իջեցնում երկրորդ, դա չի ընդունվում, մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Ծանրոշտ Վարազդատ Լալայանն օլիմպիական խաղերի 102 կիլոգրամ քաշային կարգի ծանրամարտի պոկում և հրում վարժություններում ընդհանուր 467 կիլոգրամ արդյունք գրանցեց ու զբաղեցրեց երկրորդ տեղը, դառնալով արծաթե մեդալակիր։ Ծանրոշտը այս արդյունքը գրանցեց օլիմպիական խաղերին առաջին անգամ մասնակցելով։ Օլիմպիական խաղերը իմ համար, ինչպես բոլորի համար, երազանք է եղել մասնակցելու։ Հիմա վերադարձել եմ օլիմպիական խաղերից մեդալով, շատ ուրախ եմ, շնորհավորում եմ բոլորիս, այս մեդալը ոչ միայն իմն է, այլ մեր հայ ազգիննա, իմ քաղաքիննա։ Տալախազեն իր հարցազրույցից մեկի ժամանակ ասաց, որ թե դուք, թե մեր մյուս հայ մարզիկը հիանալի մարդ եք և հիանալի մարզիկ, դուք ինչ կասեք նրա մասին։ Տալախազեի մասին ուրիշ բան չես կարացես, որովհետև ինքը լեգենդա, իր մասին մենակ կարելի է հարգանքով խոսալ։ Գարիկ Կարապետյանը, Երվանդ Մկրտչյանը, Դավիթ Չալոյանը եւս առաջին անգամ էին օլիմպիական խաղերում, չեն հիաստափվում կշարունակեն մարզվել ու պատրաստվել ապագայի հաղթանակներին։ Առաջին օլիմպիական խաղերը ծեր մեդալի հույս ունեի, բայց ստացվեց, որ երևի մի փոքր տեխնիկայի հետ խնդիրներ, որը ժամանակի ընթացքում կփորձեմ տեսել։ Առաջ աստված, ամեն ինչ լավ կլինի։ Լավ եմ մասնակցել, կարելի ասել, արել եմ Հայաստանի ռեկորդ, բայց կարող էի ավելի բարձր արդյունքով, ինչու՞ չէ, նաև կիսա եզրափակչում վազել, բայց դա չհաջողվեց այս անգամ, երևի աստված այդքանն էլ կամեց է, մյուս անգամ կփորձեմ ավելի բարձր արդյունքով ու ավելի բարձր արտակներում ավելի լավ հանդես գալու։ Հիմա չէ, ձեր աշխարհի առաջնություն կա, ծանրամարդի, բշամարդի,
Բրսկան մարդիկները ուրիշ մրցաշարեր են մասնակցում, ատլետիկան շատ մրցաշարեր ունի, բավականին լուրջ մրցաշարեր ունի, հուսով եմ Երևանից եւս մեկ անգամ կարտարացնի եւ մեր հույսերը ասեմ ցես։ Մեծ հույսեր ունենք նաեւ Ղարաբեյան Կարիգից, որը ասենք մի փոքր պակասեց արզատի մեդալից, ցավոք սրտի, բայց հուսով եմ հազարտ օլիմպիական խաղերին կհաստատուն, ավելի հաստատուն քայլերով կնվաճի օլիմպիական պարծունքը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։ I'm a fireball. Հինգ պայծառ ու գունեղ ճամբարային օրեր Գյումրու երիտասարդների տուն, բաց երիտասարդական կենտրոնում։ Հինգ արկածային ճամփորդություն, այսպես էր կոչվում այս տարվա ճամբարը։ Մասնակից երեխաներն ամեն օր հնարավորություն ունեցան ուսումնասիրել որևէ երկիր, ծանոթանալ մշակույթներին եւ ավանդույթներին։ Արդեն 4-րդ տարին է Գյումրու երիտասարդների տունը իր բակում, երիտասարդական կենտրոնի բակում կազմակերպում է ցերեկային բակային ճամբար, որը մեզ համար ծառայում է երկու նպատակի։ Մի կողմից այն մեր ավակ 20-երին, 16-ից 18 տարեկան երիտասարդներին հնարավորություն է տալիս կամավորական աշխատանք կատարելու։ Իրենք հանդիսանում են մեր ճամբարի կազմակերպիչները, ջոկատավարները, լուսանկարիչները, եւ մյուս կողմից թաղի 10-ից 12 տարեկան 26 պատանիներ հնարավորություն են ունենում իրենց ամառային հանգիստը ավելի հարստացնելու։ Նշենք, որ ճամբարի կազմակերպիչները, ջոկատավարները հանդիսանում են Գյումրու երիտասարդների տուն, բաց երիտասարդական կենտրոնի սաները եւ կամավորները։ Վերջիններիս համար նաեւ մեծ փորձառություն էր աշխատանքը իրականացնել 5 տարբեր երկրներից Եվրոպական համերաշխության կորպուս ծրագրով Գյումրի եկած կամավորների հետ։ Որ ամենուր ամեն երկրի մասին մենք ունեցել ենք օրեր, մեր կամավորները պատմել են իրենց երկրների մասին, որվա սկզում սովորել են հետաքրքիր արդարություններ, նրանց լեզվով հետագայում ունեցել են հետաքրքիր խաղեր, կավազ նրանց մշակույթի մասին։ Ինձ ճամբարը մեծ հնարավորություն տվեց թարմացնել իմ մասնագիտական գիտելիքները ու հնարավորություն տվեց մեծ փորձ ունենալ ամբողջ մասնագիտությանս մեջ։ Ճամբարը հնարավորություն է տալիս մեր ավակ 20-երին մասնակցելու ճամբարին եւ զարգացնելու իրենց հմտությունները։ Մենք այն ընտրվում է մրցույթի միջոցով, մենք ընտրում ենք մեր ավելի փորձառու, ավելի ակտիվ սաներին, ովքեր կենտրոնում մասնակցել են տարբեր թեմաներով ակումբների, աշխատարանների, ձեռք են բերել արդեն գիտելիքներ եւ կարող են դա փոխանցել իրենցից կրտսերներին եւ միաժամանակ զարգացնում են իրենց կազմակերպչական, ժամանակի կառավարման, առաջնորդության, հաղորդակցման հմտությունները։ Հունգարիա արկածային ճամփորդության վերջին կանգառը Հայաստանն էր։ Ճամբարականները մասնակցեցին մեր երկրի մասին հետաքրքիր աշխատարանի ուսումնասիրմանը եւ միջազգային կամավորների հետ սովորեցին հայկական խաղեր ու պարեր։ Ճամբարականները խաղացին ինտելեկտուալ եւ սպորտային խաղեր, վիկտորինայի միջոցով ամփոփեցին իրենց ստացած գիտելիքները եւ մասնակցեցին տաղանդների շոուի։ Օրն ավարտվեց մրցույթի արդյունքների ամփոփմամբ նվերների, վկայականների եւ հավաստագրերի հանձնման առաջարկությամբ։ Այսօր ավարտվում է Գյումրու երիտասարդների տան ցերեկային բակային ճամբարի Հնգորիա արկածային ճանապարհորդությունը։ Նշենք, որ ճամբարի իրականացման համար այս տարի ֆինանսավորել է Գյումրու համենկապետարանը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։ Նախ պետք է քաղաքացիներն ապահովեն իրավակարգը։ Սրանում է տոտալիտար եւ ժողովրդավարական հասարակության տարբերությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղիղ եթերով անդրադարձել է մայթերի հետ կապված խնդիրներին։ Այդտեղ հայեցակարգային լրջագույն խնդիր կա եւ իմ երեկվա տեսանյութի ամբողջ իմաստը եւ նպատակը ընդգծելն էր հենց այդ հայեցակարգ։ Իհարկե ոստիկանությունը իրավակարգի պահպանման գործում ունի շատ կարևոր դերակատարում, բայց եթե ուշադրություն եք դարձրել, ես մի փոքր հակադարձ տրամաբանություն էի դրել տեսանյութի մեջ, հակառակ դեպքում տեսանյութ հրապարակելը իմաստ չէր ունենա, պետք էր ուղղակի ընդամենը նորից հանձնարարական տալ կամ զբաղվել վերահսկողության ոստիկանության գործունեությամբ։ Խնդիրը նրա մեջ է, որ իմ ընկալմամբ նախ մենք ինքներս քաղաքացիները պետք է ապահովեն իրավակարգը, եւ սրանում է
տոտալիտար և ժողովրդավարական հասարակության տարբերությունը, ումն է իրավակարգը պահելու առաջնային պարտավորությունը կամ հանձնառությունը կամ պատասխանատվությունը, իհարկե առաջին հերթին քաղաքացիներին, այսինքն քաղաքացին ինքը իր մայթը պետք է ապահովի, անհատ քաղաքացին, եկեք ես պայն իմ կարգավիճակից դուրս գանք եւ մոռանանք, ես ինքս պետք է ապահովեմ, որ ես այդ մայթում կանգառ չանեմ, որ ես այդ մայթի վրա ցեմենտավազի շաղախ չանեմ, որ ես այդ մարտի վրա շինարարական աղբ չթափեմ։ Երկրորդ շերտը իմ կողքիններն են, որ եթե ես այնուամենայնիվ դառնում եմ բարեկանաբար, ընկերաբար, մտնոլորտով ձևավորեմ մտնոլորտ, որ դա տեղի չունենա։ Այ երրորդ չորրորդ կետից է, որ պետքա իշխանության եւ վարչական եւ հարկադրանքի մարմինները սկսեն գործել։ Եվ սա ժողովրդավարության եւ տոտալիտարիզմի երկու բևեռների մասին խոսակցություն է։ Ժողովրդավարությունը նա է, եւ որ իրավակարգի կրողը եւ առաջնային իրականացնողը քաղաքացին է, իսկ տոտալիտարիզմի տրամաբանությունն այն է, որ այդ գործը անում է առաջին հերթին ոստիկանությունը եւ պետական մարմինը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն արձանագրություն է ստորագրել Գուրգեն Արսենյանի պատգամավորի լիազորությունները դադարեցնելու մասին, հիմք ընդունելով պատգամավորի հրաժարականի մասին դիմումը եւ առաջնորդվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 154-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ կետի եւ 155-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետի պահանջներով դադարած համարել քաղաքացիական պայմանագիր կուսակցության համապետական ընտրական ցուցակով ընտրված պատգամավոր Գուրգեն Արսենյանի պատգամավորի լիազորությունները, նշված է ազգային ժողովի նախագահի ստորագրած արձանագրության մեջ։ Հայաստանի եւ Աբու Դաբիի ֆոնդային բորսաների միջև փոխհմբռնման հուշագիր է ստորագրվել։ Այն միտված է արդյունավետ գործակցային հարաբերությունների հաստատմանը եւ ռազմավարական գործընկերության ամրապնդմանը։ Սա առաջին քայլն է խորացնելու Հայաստանի ֆոնդային բորսայի հարաբերությունները մերձավոր արևելքի բորսաների հետ։ Աբուդաբի բորսայում կա Թաբադուլ պլատֆորմը, որը լայն հնարավորություններ է տալիս, օրինակ հնարավոր է անդամ բորսաների միջոցով առևտուր կատարել, մանրամասնում է Հայաստանի ֆոնդային բորսայի գործադիր տնօրենը։ Այսինքն այլ կարիք չի լինում մեր հայաստանյան բրոկերին գնալ տարբեր երկրներում բացել հաշիվներ ներդրումային, այլ միանգամից ինքը միանալով մեր բորսային տեսնում եմ մնացած բոլոր բորսաներում հասանելի ներդրումային գործիքները։ Ինչով է սա լավ մեր համար, որ մեր բորսայում առկա ներդրումային գործիքները, մասնավորապես պետական պարտատոնսերը, դարմեն հասանելի արևելքի ներդրողների համար եւ ոչ միայն, նաեւ այն ներդրողների համար, այն բրոկերների համար, որոնք գտնվում են այն երկրում, որի բորսան նույնպես մասը կազմում Թաբադուլի, օրինակ Ղազախստանի ֆոնդային բորսան, որը վերջերս ստորագրեց։ Աբու Դաբիի ֆոնդային բորսան արաբական տարածաշրջանի երկրորդ խոշոր արժեքթերի շուկան է, որտեղ իրականացվում է բաժնետոմսերի, պետական եւ կորպորատիվ պարտատոմսերի եւ այլ ֆինանսական գործիքների առևտուր։ Թաբադուլը որպես նոր նախաձեռնություն շարունակում է աճել։ Ներկայում այնտեղ 6 երկրի ֆոնդային բորսա կա որպես մասնակից, եւ հույս ունենք, որ Հայաստանի ֆոնդային բորսան եւս շուտով կմիանա այդ հարթակին։ 3 միլիոն 800 հազար ներդրող արդեն միացել է հարթակին, որը օգտվի տվյալ ֆոնդային բորսան հնարավորություններից։ Փաստացի այս պահի դրությամբ Թաբադուլում ցուցակված 270 ընկերություն կա։ Թաբադուլը նաև առաջնային շուկայում աջակցում է այն ընկերություններին, որոնք ցանկություն ունեն դառնալ հանրային եւ իրենց արժեթղթերը առաջարկել առաջնային շուկայում թողարկելուց հետո։ Եվ այս արժեթղթերին այդ 3 միլիոն 800 հազար ներդրողները եւս ունեն հասանելիություն։ Այս գործակցության շրջանակում նաև քննարկելու ենք Հայաստանի ֆոնդային բորսայի հետ Աբու Դաբիի ֆոնդային բորսայի ենթակառուցվածներից օգտվելու հնարավորությունները։ Իսկ ենթակառուցվածքներից օգտվելը լավ հնարավորություն է բացում Հայաստանի համար։ Հայկ Եգանյանի համոզմամբ այս գործընկերության միջոցով Հայաստանի ֆոնդային բորսան նպատակ ունի դառնալ մերձավոր արևելքի եւ Եվրոպայի դինամիկ շուկաները կապող կարևոր կամուրջ, նպաստելով փոխշահավետ ֆինանսական ծրագրերի իրականացմանը։ Սա քայլ է, որ կարողանանք բացել դուրը օտարերկրյա ներդրողներին, որտեղ չպետք է մոռանանք, որ օտարերկրյա ներդրողներին դեպի ֆինանսական կոլոկալ շուկա վերելը այդքան էլ հեշտ գործ չի։ Իրավական լիքը խնդիրներ կան եւ անձանով ոնց որ հարցնես այդ բոլոր խնդիրները։ Աբու Դաբիի բորսայի գլխավոր տնօրենը մեծ ներուժ է տեսնում գործակցության եւ հույս ունի, որ շուտով նաեւ համաձայնագիր կստորագրվի Հայաստանի ֆոնդային բորսայի հետ։
Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերն Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանի հետ հեռախոսազրույցի ընթացքում Թեհրանին կոչի արել զերծ մնալ իրավիճակի հետագա էսկալացիայից։ Այդ մասին հաղորդագրություն է տարածել Միացյալ Թագավորության վարչապետի մամուլի ծառայությունը։ Կողմերը քննարկել են մերձավոր արևելքում տիրող իրավիճակը։ Սթարմերը մտահոգություն է հայտնել տարածաշրջանում տիրող իրադրության առնչությամբ և բոլոր կողմերին կոչի արել թուլացնել լարվածությունը և խուսափել հետագա արճակատումից։ Ըստ Downing Street-ի Սթարմերը Փեզեշկյանին ասել է, որ կա սխալ հաշվարկի լուրջ վտանգ և հիմա անդորի լուրջ խորհելու ժամանակն է։ Ըստ Սթարմերի, պատերազմը ոչ ոքի շահից չի բխում։ Մեծ Բրիտանիայի վարչապետն ընդգծել է իր հանձնառությունը Գազայի հատվածում անհապաղ հրադադարին, բոլոր պատանդների ազատ արձակմանը և մարդասիրական օգնության ծավալների մեծացմանը։ Ղեկավարները նաև համաձայնել են, որ Միացյալ Թագավորության և Իրանի միջև կարուցողական երկխոսությունը բխում է երկու երկրների շահերից։ Ղեկավարները նաև քննարկել են իրավիճակն Ուկրաինայում։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ հեռախոսազրույցում ընդգծել է եվրոպական երկրների հետ Թեհրանի հարաբերությունների ամրապնդման համար խոչընդոտների վերացման անհրաժեշտությունը։ Փեզեշկյանը հավելել է, որ Իսլամական Հանրապետությունը ձգտում է զարգացնել հարաբերությունները եվրոպական բոլոր երկրների, այդ թվում Գերմանիայի հետ, բարեկամության, ընդհանուր վստահության և փոխադարձ հարգանքի հիման վրա։ Օլաֆ Շոլցը շնորհավորել է Փեզեշկյանին Իրանի նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ և ընդգծել Բեռլինի պատրաստակամությունը Թեհրանի հետ բոլոր ոլորտներում հարաբերություններն ընդլայնել հարցում։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցության համակարգող Ջոն Քիրբին հայտարարել է, որ Իրանի կամ մերձավոր արևելքում նրա աջակցությունը վայելող ուժերի կողմից լուրջ հարձակումները հնարավոր են այս շաբաթ։ Քիրբին նշել է, որ Միացյալ Նահանգները պատրաստվում է ամրապնդել իր տարածաշրջանային ուժերը։ Նրա խոսքով Վաշինգտոնը չի ցանկանում, որ Իսրայելը ստիպված լինի պաշտպանվել նոր հարձակումից, ինչպես դա եղել է ապրիլին։ Քիրբին վստահեցրել է, որ նման պարագայում Միացյալ Նահանգները կօգնի Իսրայելին։ Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը այցելել է Մոսկվա։ Ռուսաստանում Պաղեստինի դեսպան Աբդել Հաֆիզ Նոֆալը նշել է, որ նրան կընդունի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Հանդիպումների հիմնական թեման Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունն է։ Դեսպանը նաև նշել է, որ կողմերը կխոսեն հակամարտության կարգավորման գործում Ռուսաստանի դերի մասին։ Իրավիճակը ծանր է, իսկ Ռուսաստանը մեզ համար մոտ երկիր է։ Պետք է խորհրդակցենք, հայտարարել է Նոֆալը։ Հայտնի է, որ ՇԱՄՆ ընտրողների ընդհանուր թվի մեջ աճում է երիտասարդների մասնաբաժինը, և այս հանգամանքը ըստ դիտորդների կարող է առանցքային դեր խաղալ նոյեմբերին կայանալիք համընդհանուր ընտրություններում։ Թե ինչու են երիտասարդները փոքրինչ ավելի կասկածամիտ ընտրական շրջանի նկատմամբ, պատճառը նրանց հիասթափությունն է ներկայիս կառավարության աշխատանքի հետ կապված։ Երիտասարդները մեծ հիասթափություն են ապրում, քանի որ նրանց ակնկալած փոփոխությունները տեղի չեն ունենում այն արագությամբ, որը նրանք կցանկանային տեսնել և որոնք տեղի կունենան իրենց համայնքներում։ Դիտորդները երիտասարդության շրջանում տրամադրությունների փոփոխության պատճառ են համարում ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսի մուտքը ընտրապայքար։ The numbers with young voters in particular. Հատկապես երիտասարդ ընտրողների թիվը մեծ էր, որոնք ցանկություն հայտնեցին մասնակցել ընտրություններին, և պատճառը խանդավառությունն է։ 19-ամյա Սելեստ Գալվեսը նրանցից է, ով չի թաքցնում, ոգևորված է։ Իրոք, մտադիր չէի քվեարկել, բայց հիմա, երբ նախագահ Ջո Բայդենը դուրս է եկել ընտրապայքարից և առաջադրվել է Քամալան, ոգևորված եմ։ Մեր առջև մի նոր աշխարհ է բացվում, ուր կարող ենք կին նախագահ ունենալ։ Այժմ ինձ հետաքրքիր է քաղաքականությունը։ Փաստն այն է, որ նախագահ Բայդենի հայտարարությունից հետո, թե թողնում է ընտրապայքարը, Vote.org-ի համաձայն հաջորդած 7 օրերի ընթացքում ավելի քան 100,000 ԱՄՆ քաղաքացի է գրանցվել քվեարկելու համար, ընդ որում 18-ից 34 տարեկանները կազմել են այդ գրանցվածների 85%-ը։ Նախագահական ընտրություններին այդքան էլ շատ ժամանակ չի մնացել, և հայտնի է նաև, որ կան ոչ պակաս սակավ թվով երիտասարդ ընտրողներ, ովքեր պատրաստ են իրենց ձայնը տալ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփին։ Նրանցից շատերը այն կարծիքին չեն, թե ԱՄՆ տնտեսությունն աշխատում է իրենց օգտին։ Ուստի, երբ դեմոկրատները խոսում են աշխատատեղերի ռեկորդային աճի, նախագահ Բայդենի ստեղծած հսկայական թվով աշխատատեղերի մասին, նրանք չեն կապում այդ ամենն իրենց հետ։ 26-ամյա Ֆրենկի Ռասելը այդ մարդկանցից է։ Իմ տարիքի մարդկանց աջակցությունը ստանալու համար պետք է խոսեք իմ տարիքային խմբի հետ, չեք կարող նույն ձևակերպումներով ցածր հարկեր, իջեցրել ենք հարկերը, զենքեր և հավատ գալ մեզ մոտ։ Այն բավարար չէ, մեզ այլ բաներ են պետք, մեզ պետք է, որպեսզի կյանքի կոչվի առաջին հերթին ամերիկան քաղաքականությունը, պետք չեն նոր պատերազմներ, որ ոչ թե մեր փողերը հոսեն արտասահման, այլ մնան տանը։
frustration. Երիտասարդությունը ապաթիա չէ, երիտասարդները իրականում հասկանում են, թե ինչ է կատարվում քաղաքականությունում։ Նրանց ուզում է այն, պարզապես չեն տեսնում այն փոփոխությունները, որ ցանկանում են տեսնել ընտրական գործընթացում ներգրավվելու արդյունքում, բայց կարծում են, որ անցումը, որը տեղի ունեցել նախորդ երկու շաբաթվա ընթացքում, միանշանակ նոր դինամիկա է ստեղծել։ Արդյոք այդ նոր շարժը իր ազդեցությունը կթողնի ընտրությունների ելքի վրա, անշուշտ պարզ կդառնա այս նոյեմբերին։ Շարլ Ազնավուրի 100-ամյակին նվիրված Հոբելյանական համերգների հերթական կանգառը Կապանն էր։ Օգոստոսի 10-ին հանդիսատեսը վայելեց մեծ շանսոնիայի երգերը։ Տարազնավուր խորագրով, ազնավուրյան շնչով համերգը կազմակերպվել էր Հայաստանի Հանրապետության կառավարության հովանուներով, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Մենք շատ ուրախ ենք, որ այսպիսի միջոցառումները տեղի ունենում մարզերում, հատկապես Կապանում։ Գիտենք, որ Կապանը շատ երաշտասեր, արվեստասեր հասարակություն ունի։ Մեր մոտեցումը հետևյալն է, որ բարձրորակ միջոցառումները, ինչպես կազմակերպում ենք Փարիզում, Երևանում, պիտի նույն բարձրորակ միջոցառումը լինի ցանկացած մարզում։ Մեծ աջակցություն է մեզ տալի նաև մարզպետարանի աշխատակազմը, Քաջարանի պղնդամոլիբդենային կոմբինատը, Զանգեզուրի, ինձ որ շատ շնորհակալ ենք բոլորին։ Մարզպետարանից ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, նմանատիպ միջոցառումներ կլինեն ոչ միայն Կապանում, այլև մարզի մյուս քաղաքներում։ Կարծում եմ, որ էական չէր, թե Հայաստանի որ բնակավայրում կլներ, բայց կարևորությունը տեղի հենց Կապանում, Կապանը Սյունիքի մարզկենտրոնն է ի վերջո, և կարծում եմ հենց Կապանն է պատրաստ նման կարգի մեծ միջոցառում ընդունելու, նամանավանդ եթե դա վերաբերում է Ազնավուրին։ Եթե մենք մտածում էինք, որ հա ցանկալի կլինի, ես պահին արդեն տեսնում եք, որ դա ոչ թե ցանկալի էր, այլ սպասված էր, նույնիսկ եթե ոչ ուշացած արդենից, բայց կարծում եմ ճիշտ ժամանակին է ու ճիշտ տեղում է ու ճիշտ պահին է հենց Ազնավուրի 100-ամյակը նշելու այս ձևով ու Կապանը։ Կապանում կայացած համերգի հեղինակը մարզահամերգային համալիրն է։ Շարլ Ազնավուրի 100-ամյակին նվիրված պետական հանձնաժողովը այս ծրագրին հավանություն առնացրեց։ Սյունիքի հանդիսատեսը շատ ջերմ, շատ կրթված հանդիսատես, այսինքն իրան խապել ոչ որակյալ համերգով կամ ոչ որակյալ երաշխիքով չի լինի, նամանանդ Կապանում, հնենց որ մենք բարձր որակի ոնց որ երաշխություն ենք բերել, հույսով եմ, որ դուրները կգա բոլորի։ Մեծ երկահանի մեղեդիները հնչեցին ժամկորտիկներով Հայաստանի Աուտոնոմ պետական անսամբլի կատարման։ Ազնավուրյան ստեղծագործությունների նոր շունչ հաղորդեցին նաև մենակատարները Արփի Ժահնուբարյանը, Նաիրա Մանուչարյանը, Մավր Մկրտչյանը, Դավիթ Խաչատրյանը։ Երբ որ եղավ առաջարկը հենց Շարլ Ազնավուրի համերգին մասնակցելու, ներկայանալու որպես արտիստ, ու նախ շատ հուզվեցի հենց այդ մտքից, իսկ երբ որ իմացա, որ հենց Կապանում է տեղի ունենալու, հուզմունքս ավելի շատացավ, կրկնապատկվեց, դե որովհետև իմ հայրենիքում եմ, իմ սյունյած սարերում, իմ աուրայի մեջ, իմ տանը։ Այսօր շատ աղավաղված է մի տեսակ երաժշտական մշակույթը, երաժշտությունը որպես մշակույթ շատ աղավաղված կողմեր ունի, շատ-շատ, բոլորս էլ գիտենք, դա թաքցնելու չի, և ես ուզում եմ, որ նման միջոցառումները, թե ազնավուրյան, թե ժողովրդական, թե տարբեր տիպի միջոցառումները շատ լինեն, և մեր հանդիսատեսին մենք հրամցնենք լավ, իսկական, անկեղծ, շատ լավ երաժշտություն։ Ազնավուրյան հնչյունները անտարբեր չթողեցին և ոչ մեկին, բարձրակարգ երաժշտության երեկոն հաջողված էր։ Շատ հիացած ենք, շատ լավն էր, շատ հաճելի էր։ Լինելով հենց երգչուհի, դու պատկերացում ես, թե ինչքան մեծ պատվով պիտի լսես այդ երաժշտությունը, որովհետև լինելով հայ, պատկերացնելով, որ Շարլ Ազնավուրն էր քո ազգակիցն է, այդ ավելի հպարտություն, ավելի շատ։ Շարլ Ազնավուրի 100-ամյակին նվիրված Հոբելյանական հաջորդ համերգը տեղի կունենա սեպտեմբերի 8-ին Վանաձորում։
Օգոստոսի 5-ից 12-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4990 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 149 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենավարող 132, առանց վարորդական իրավունքի վկայականի 264 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 23, չհամրակապված վարելու 589, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 314, վարելիս հեռախոսից օգտվելու 266, հետի օդնի ոչ սահմանված վայրով անցնելու 615 և 1887 այլ իրավախախտումներ։ 128 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 157-ը տեխնիկական զննություն չանցած, 88-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 301-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 70 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13743 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 300 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենավարող 275, առանց վարորդական իրավունքի վկայականի 782 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 75, չհամրակապված վարելու 3091, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 308, վարելիս հեռախոսից օգտվելու 449, հետի օդնի ոչ սահմանված վայրով անցնելու 23, արագության գերազանցման 1735 և 3703 այլ իրավախախտումներ։ 459 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1857-ը տեխնիկական զննություն չանցած, 380-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 9-ը բեռնատարներ, 304-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակի ներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվել ու բաժինները տարվել 49 անձ։ Բարձր տրամադրություն, հաճելի հանգիստ և անմոռանալի տպավորություններ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության նախաձեռնությամբ օգոստոսի 9-ին Հայօգնության ֆոնդի երեխաների պաշտպանության կենտրոնի երեխաներն այցելել են Սևանալիճ։ Անչափահասների հանցավորության և ընտանեկան բռնության կանխարգելման վարչության ծառայողների ուղեկցությամբ երեխաները շրջել են Արապնյա տարածքում, լողացել լճում, ծանոթացել ջրային պարեկային ծառայության նավերին։ Երեխաներին ներկայացվել են ջրային գոտիներում անվտանգության պահպանման կանոնները։